Այս տանը բնակվելով դուք կզգաք հաճույք, դրական էմոցիաներ եւ կոմֆորտ, իսկ այդ ամենի համար ձեզ ընդամենը պետք է վարձակալեք այս բնակարանը Սասնա Ծռեր 3 հասցեում։ Տեսեք ինչքան գեղեցիկ վերանորոգում, կահավորում ունի, գույներին էլ ուշադրություն դարձրեք, շատ համահունչ է ու աչքին հաճելի։ Հյուրասենյակը շատ մեծ է, ունենք մի քանի կողմից բնական լուսավորություն, ֆրանսիական պատշգամբներ եւ ելք դեպի բաց պատշգամբ։ Տան ընդհանուր մակերեսը 160 քառակուսի մետր է ու եկեք ցույց տամ աղջիկների եւ կանանց սիրելի հատվածը։ Առանձնացված խոհանոցը, տեսեք ինչքան շքեղ է, ամբողջ տեխնիկան Bosch ապրանքանիշ եւ LG ու այստեղից ունենք ելք դեպի բաց պատշգամբ, եկեք տեսարանը ցույց տամ։ Դուրս է գալիս պատշգամբ ու դեմ դիմաց Դավթաշենի կամուրջն է, իսկ պատշգամբն էլ շատ մեծ։ Ոչ պակաս կարևոր բաներից է, որ լվացքասենյակը առանձնացված է ու տեղադրված է լվացքի մեքենան ու չորանոցը։ Ընդհանուր ունենք 3 ննջասենյակ, եկեք ցույց տամ։ Հենց սկզբից ուզում եմ շեշտել, որ բոլոր ննջասենյակները շատ մեծ չափերի են ու տեղադրված են փափուկ մահճակալներ, անգամ ձեր քնի մասին են մտածել ու բոլորը ունեն ֆրանսիական պատշգամբներ։ Ինչպես հասկացաք, տունը ունի երկկողմանի դիրք, այս կողմից էլ է շատ գեղեցիկ բաց տեսարան, իսկ երկրորդ ննջասենյակի կահավորումը ու վերանորոգումը արդեն տարբերվող ոճի։ Իսկ երրորդ ննջասենյակը իմ ֆավորիտն է, որովհետև ունի տեսարան դեպի Դավթաշենի կամուրջ, շատ նուրբ գույներ ու ամենակարևորը՝ իր առանձին սանհանգույց լոգասենյակը։ Եվս մեկ սանհանգույց լոգասենյակ ունենք նախասրահում, ինչպես նաև մեծ ներկառուցված պահարաններ ու ամենակարևորը, որ 16-րդ հարկում ենք ու այս հարկում բնակվելու եք միայն դուք, այսինքն այս ամբողջ մուտքը ու այս պատշգամբը լինելու է միայն ձերը։